Գլոբալ շրջանակից սկսենք, հա, Իրանը մերժում է բանակցությունները, Թրամփը հաստատում, հա։ Որտեղ է այստեղ ճշմարտությունը։ Ճշմարտությունը հետևյալն է։ Առհասարակ չկա։ Դե հաշվառնելով, որ մենք post-truth աշխարհում ենք ապրում, ապա այո, շատ կարևոր է հասկանանք, թե ընդհանրապես բանակցությունները ոնց են հասկանում կողմերը։ Ամերիկայի համար եթե անուղղակի ինչ-որ մեկը նամակները փոխանցում, լինի դա Պակիստանը կամ Օմանը, իրենց տեսանկյունից դա արդեն ուղիղ բանակցություններ են գնում Իրանի հետ։ Իրանի տեսանկյունից, եթե իրանք ստացան ինչ-որ մեսեջ Ամերիկայից եւ այլ ինչ-որ պատասխան գրեցին, ուղարկեցին Պակիստանին, դա ինչ-որ մեսեջների փոխանակում, դա բանակցություններ չի։ Ինձ թվում է մենք այստեղ ենք մոտավորապես գտնվում։ Վերջին հանդիպման արտգործնախարարների, կարծեմ, Սաուդյան Արաբիա, Պակիստան, Իսլամաբադում, Թուրքիա, հա, չի մասնակցել Իրանը։ Այո։ Դա նշանակում է մերժում է այդ հանդիպումը։ Մերժում է այդ հանդիպման օրակարգը։ Ինձ թվում է այստեղ ընդհանրապես օրակարգը այլ էր։ Այնտեղ հանդիպել են կողմերը, որոնք ուզում են ունենալ տարածաշրջանի կողմից ինչ-որ մեսեջ։ Ոչ թե ինչ-որ կոնֆլիկտի կողմ են ներառում, լինի դա Միացյալ Նահանգները կամ Իսրայելը կամ Իրանը, այլ ցույց տան, որ տարածաշրջանի երկրներ ունեն իրենց մոտեցումը, որովհետև Պակիստանի եւ Թուրքիայի դիրքորոշումը պարզ է։ Հնարավոր է շուտ ավարտել պատերազմը, մինչև բացասական հետևանքները ավելի զգալի չեն դարձել իրենց համար։ Սաուդյան Արաբիայի մոտեցումը սկզբանե այլ էր։ Հիմա հեսա շատ տարածաշրջանի հարթակի, այլ ոչ թե ինչ-որ մեկ կամ այլ կողմի աջակցելու։ Առանցքում 15 կետանոց այդ առաջարկն է դրել։ Դե չգիտենք դա օրակարգում է նաև Իսրայելը, միանգամից ուզում եմ հարցնել։ Չէ, Իսրայելի օրակարգը մոտեցումը ընդհանրապես ուրիշ է։ Հիմա Իսրայելում ընդհակառակ, չեմ ասել վախեցած է, բայց շատ զգուշ են մոտենում նրան, որ իրանք հայտնվել են այդպիսի իրավիճակին, երբ որ իրենց ռազմավարական դաշնակիցը բանակցում է թշնամու հետ եւ իրենք այդ գործընթացում չկան։ Սա Իսրայելի համար ամենամեծ խնդիրն է։ Վկայում չլինելու մասին։ Որ ընդհանրապես Իսրայելի օրակարգը այնտեղ չկա, որովհետեւ բացի պրոքսիներից եւ միջուկային զենքից բալիստիկ հրթիռները տեսնում ենք, որ ինքը առաջնահերթ չի ցուցակում եւ ռեժիմի մասին որևէ բան չկա։ Դա էր Իսրայելի նպատակը։ Հիմա Թրամփը վերջի թվիտում գրեց, որ հիմա իրենք բանակցում են նոր ռեժիմի հետ։ Այդ ռեժիմը ոչ դե ֆակտո դե յուրե չի փոխվել։ Նույն իսլամական հանրապետությունը, նույն Խոմեյնիի ազգանունով մարդն է ղեկավարում փաստացի։ Իսրայելի տեսանկյունից ոչ մի բան չփոխվել եւ դա խնդիր է։ Այսինքն այս փուլում կան հակասություններ ԱՄՆ-Իսրայել դիրույթում։ Իսրայելում շահագրգռված են, որպեսզի պատերազմը շարունակվի, մինչև երկիրը չպարակտվի։ Միացյալ Նահանգներում հնդհակառակ փորձում են գտնեն այս exit strategy-ն, ինչպես կարողանան վաճառել ժողովրդին, որ նպատակներին հասել են եւ կարող են պատերազմից դուրս գալ։ Տարբեր են մոտեցումները այստեղ։ Եվ կարող ենք ասենք այո, տարաձայնությունները այստեղ են։ Որը կարող է խորանալ հետագայում։ Այո։ Որովհետև Իսրայելում փաստացի կարող է ստեղծվել այդպիսի իրավիճակ, որ Միացյալ Նահանգները պայմանավորվում են Իրանի հետ եւ Իսրայելի հնարավորությունները միակողման ինչ-որ քայլերի գնալ Իրանի դեմ կտրուկ սահմանափակվում են։ Եվ այս փաթուհանը հնարավորությունների փակվեց։ Զուգահեռաբար ԱՄՆ ներսում Թրամփի ադմինիստրացիայի նկատմամբ դժգոհություններ, անգամ մեծամասշտաբ ցույցեր են արդեն սկսվել, դա կազդի պատերազմի ելքի վրա։ Դա ավելավ ամերիկագետները կպատասխանեն արդյոք այդպիսի ցույցերը ազդում են որոշում կայացնողների վրա, նույնիսկ Թրամփի վրա կազդի դա թե ոչ, չգիտեմ, բայց մենք ունենք հարցումները այն բաբլի շուրջ, մագայի շուրջ, ում ուշադրությունը իր էլիտան ի վերջո դարձնում է։ Եվ այստեղ այո, արդեն ավելի շատ աջակցողները Թրամփին չեն ուզում, որպեսզի պատերազմը շարունակվի եւ չեն կարող չանդրադառնալ դրան, այլ ոչ թե ինձ թվում է ցույցերին։ Անկամ հանրապետականների ներսում։ Այո։ Որտեղ նույնիսկ մինչև պատերազմ կային երկու հատ մոտեցում։ Վենսի մոտեցումն այն, որ եկեք փորձենք բանակցություններով ինչ որ մի նպատակին հասնենք, պատերազմին չդիմենք։ Հետո Վենսի մոտեցումն էլ փոխվեց, բայց այս մի թևը կար, որ մենք չպիտի խրվենք ինչ որ մեր ծավալքում նոր պատերազմների մեջ։ Այսինքն տպավորությունը հաստատվում է այն շատերի, որ ինչ որ փուլի Միացյալ Նահանգները դուրս կգան։ Այո, իրենք այդտեղ կախված է Կան նախատիպեր, չէ՞։ Այո։ Այդտեղ կան մի քանի հատ գործոններ, ֆակտորներ։ Առաջինը Թրամփը,
հաշվառում որ անձնական ամեն ոնց որ կազինոյում են դու արդեն այդքան ստավկա արել ես հիմա 2000-3000 ցամաքային զորք ուղարկես պարզ որ ինքը բավարար չի ինչ որ լուրջ նպատակին հասնել գուցե ապագայում դու 10000 ուղարկես 50000 ոչ մեկ չի կարասի երկրորդը Իսրայելի գործոնը հաշվառնելով որ եմ ասում ինչքան տեսնում ենք պատերազմի որոշումը ընդունվել է Երուսաղեմում այլ ոչ թե Վաշինգտոնում եւ երրորդը Իրանի գործոնը որպեսզի պատերազմը սկսվի մեկ կողմի կամքն է պետք եւ ցանկությունը իսկ որ պատերազմը ավարտվի երկու կողմերը պիտի ուզենան ավարտել հիմա գուցե Միացյալ Նահանգները ցանկանում են ավարտել բայց արդյոք Իրանը կթողի իրենց ավարտել այդ պատերազմը հիմա դրա պատասխանը չունենք խնդրեմ Իրանի թարմ այսօրվա արձագանքը Թրամփի առաջարկներին ԱՄՆ առաջարկներն անիրատեսական անտրամաբանական եւ չափազանցված են այո Իրանի տեսանկյունից այդ 15 կետերը դա ընտանե կապիտուլյացիա է Այն ինչ որ իրանք փաստացի դնում են բանակցային սեղանի շուրջ միջև պատերազմ, Իրանի տեսանկյունից դա ընդամենը կապիտուլյացիայի պահանջներն են։ Հիմա նույն բանը այս 15 կետերով են ավելայնացել, բայց բոլոր հասկանում են, որ ուժային բալանս հիմա այդպեսի չի, որ Իրանը վերցվի ամեն ինչին հանձնի։ Բայց Իրանը չի էլ ասում, մենք ինչին ենք համաձայն։ Չէ, Իրանը ունի իր մոտեցումը, թե ինչ են իրենք ուզում։ Առաջինը կոմպենսացիան, այն վնասը, որը տեղի է ունեցել։ Այո, պատերազմի վնասը։ Երկրորդը ունենան երաշխիքներ, որ այդպիսի պատերազմ էլի տեղի չունենա։ Հիմա Ուկրաինան նել է խոսում երաշխիքների մասին, բայց խոսում է Միացյալ Նահանգների կամ Եվրոպայի կողմից երաշխիքներ, որ Ռուսաստանը չի արձակել։ Իրանի դեպքում այդպիսի երաշխիքներ չկան, որ Չինաստանը կամ Ռուսաստանը ասեն, որ այո, մենք ստեղ գարանտ ենք, որ Իսրայել չի հարձակվի։ Հետևաբար Իրանի համար միակ երաշխիքն է, որ Միացյալ Նահանգների ռազմաբազաները տարածաշրջանից դուրս գան, որը էլի փաստացի կապիտուլյացիա է Միացյալ Նահանգների համար եւ պարզը Միացյալ Նահանգները չընդունելու կետը։ Թրամփը վերջին օրերին բարբերաբար սպառնում է նաեւ ցամաքային ներխուժմամբ հարցը կարգավորել։ Դա դիվանագիտական ճարպկություն է ընդհանրապես թե ԱՄՆ-ն կարող է իսկապես գնալ այդ քայլին։ Իմիջիայլոց Թրամփը չի թաքցնում ինչ է ուզում։ Ինքը ուզում է նավթային կղզին առաջինը վերցնել եւ ընդհանրապես տիրապետել իրանյան նավթին։ Իհարկե իրանք դա կարող է տարբերություն իսրայելական նպատակների։ Այո, որովհետև Իսրայելի համար խնդիրը ստեղ պետությունն է, իսկ Իրանի պետությունը, իսկ Միացյալ Նահանգների համար դա տնտեսությունն է։ Հիմա երկու հատ նպատակ է, միակ կղզին չի։ Որովհետև նաև խոսում են հետեւյալի մասին, որ իրենք հաստատեն իրենց հսկողությունը այն տարածաշրջանը, որտեղ գտնվում է ավելի քան 400 կիլո հարստացված ուրանը, որպեսզի կարողանան էվակուացնեն եւ փաստացի իրենց առանց որևէ պաշարների թողեն։ Երկու հատ նպատակ կար։ Բայց խնդիրը ստեղ ուրիշ է։ Մեկ բան դու կարող ես ինչ որ մի բան գրավում ես, ինչ որ ենթակառուցվածք։ Այլ բան, ինչքան երկար դու կարող ես դա պայս քո վերահսկողության ներքո։ Եվ Ռուսաստանի քայլերը, հիշում եք, որ մտան Կիևի մոտ էին, Գաստոմեր օտանավակայան էին, այո, մտան, բայց ինչքան երկար դու կարող ես դա պահես եւ դիմանաս։ Հաշվի առնելով, որ այդ կղզին շատ մոտիկ է Իրանի ափին, որտեղ գտնվում են իրանց ռազմաբազաները։ Եվ իրանք sense շատ հեշտ թիրախ են դառնում իրենց համար։ Դե նույն խնդիրը Հորմոզի առնչությամբ է առաջանում։ Այո, նույնիսկ եթե իրանք պատկերացնում են վերցնում են կղզին կամ կազմակերպում են ռազմական ջուր զինված էսկորտ, որ այս տանկերները անցնեն։ Բայց եթե մի հատ դրոն գա, նույնիսկ ոչ Իրանի ամենամոտ բազայից, այլ օրինակ մի 100 կիլոմետրից հեռավորությամբ, որ չես կարող դու տիրապետես, գալիս է դրոն հարվածում, էլի ոչ մի տանկեր այնտեղ չի անցնելու։ Սերգեյ, Միացյալ Նահանգները եւ Իսրայելը չուզեցին թե չկարողացան Հորմուզը վերցնել։ Ֆիզիկապես անհնարին է։ Ինչպես կարող ես վերցնես Հորմուզը։ Եթե ավիակիրները ինչու են եկել շրջապատել այդ։ Հիմա ավիակիրները չեն կարող էլ մոտենալ, որտեղ Իրանը որ կիրառեցիր 4000 կիլոմետր հրթիռը, որը ինչ որ մի ձև ոնց հասկանում ենք հասել այդ ավիակիրին, հիմա իրանք այդ վախենում են մոտենան ավելի քան 4000 կիլոմետր դեպի Իրան։ Բայց բավականի այդ ուժը, որ ասում են air power-ը դու էլ չունես։ Եվ հիմա այլ այն օտային ուժը, որ Միացյալ Նահանգներն ունեն, Իրանը կամաց ոչնչացնում է Սաուդի Արաբիայի տարածքում եւ այլ երկրների տարածքում։ Եվ այսպիսի կորուստներ, որ Միացյալ Նահանգները ունեցել են մոտես 2 շաբաթվա, վերջ 2 շաբաթվա ընթացքում, Միացյալ Նահանգները չեն ունեցել առաջ 2 շաբաթվա ընթացքում։ Եվ այս կորուստները գնալով աճում են։ Իրանը չփայեց նաեւ իր խոստումը 10 օրյա ժամկետ հայտարարեց։
չհարվածելու էներգետիկ կառույցներին, բայց չպահեց այդ խոսումը, խփեց։ Հիմա ով կվստահի նրան։ Հիշեցնեմ, որ նաև Իրանին խփեցին։ Այսինքն հիմա Իրանը փորձում է ավելի, եթե պատերազմի առաջի օրին ինքը փորձում էր ավելի շատ էսկալացիային դիմեր, ոչ պրոպորցիոնալ պատասխանել։ Հիմա ավելի պրոպորցիոնալ է պատասխանում։ Դա ավելի շատ դեսկալացիա է նշանը։ Երբ որ պայմանական Իսրայելը հարվածում է ինչ-որ արակում գտնվող ենթակառուցվածքին, Իսրայելը ստանում է պատասխան Իրանից, հիմա մենք տեսնում ենք Խայֆային հարվածին եւ Իսրայելի հարավին նույն զավոդները, նույն ձևի ենթակառուցվածքի։ Իրանք ավելի շատ հարվածներ չեն հասցնում։ Դա ասենց պրոպորցիոնալ պատասխան է։